Վերջերս բացահայտվել է, որ ռուս պրանկերներ Lexus-ն ու Վովան է, որոնք շատ հայտնի են, զանգում են տարբեր մարդկանց, ձև են անում։ Ուրեմն զանգում են ԵԱԿ գլխավոր քարտուղարին, որ ազգությամբ թուրք է, թուրք դիպլոմատ է, դիվանագետ է, Թուրքիայի բարձրաստիճան դիվանագետ է, որը որ եղել է ՄԱԿ-ում Թուրքիայի մշտական ներկայացուցիչ է, եւ հիմա ԵԱԿ նախագահն է, գլխավոր քարտուղարն է, Secretary General։ Եվ իրան ասում են Նիկոլ Փաշինյան քո հետ ուզում խոսել, Հայաստանի վարչապետ, դե կապը միացնում են, բան, կարողանում են էլի խաբեն ինչ որ տենց ալիքներ ունեն։ Ու սկսում են խոսալ, ասում են, մեզ աջակցեք, որ մեր կաթողիկոսին հանենք, ինքը Նիկոլին իբր թե պայմանական, ասում է, բայց կարաք հանեք, ասում է, հա, կարանք, ես արդեն նոր կոզրեր ունեմ, բան, դե ասում է, հա, ես ամեն ձևի կաջակցեմ, որ ձեր կաթողիկոսին հանեք դուք, բան, տենց, եւ դրանով ցույց են տվել, դե ռուսական հատուկ ծառայություններն են դա իրականում նաեւ դրա հետևը կանգնած, բայց դա ցույց են տվել, որ ասենք ԵԱԿ գլխավոր քարտուղարը թուրք դիվանագետը չի խորանում էլի նրա մեջ, որ ասի լավ, Նիկոլը չէ, ով ա զանգե ինձ, ասի ախպեր ջան, մենք ինչ գործ ունենք ձեր երկրի ներքին հարցերի հետ, ձեր կրոնական ինստիտուտների եւ բաների հետ։